շքեղ դահլիճում մեկնարկում է մանկապատանեկան ֆիլմերի 4-րդ միջազգային կինոփառատոնը։ Դե մեր հովանավորները, պետական աջակցություն, Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարություն, Երևանի քաղաքապետարան։ Գլխավոր հովանավոր, Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատ ՓԲԸ։ Գլխավոր գործընկերներ, Մոսկվա կինոթատրոն, Անտարես Մեդիա Հոլդինգ, Մոսկվայի տուն մշակութագործարարական կենտրոն։ Հովանավորներ, Valens Group, Մարիոթ Արմենիա հյուրանոցային համալիր, Նուգա անգլական հագուստի խանութ սրա, Թերմորոս Ար, Հայփոստ ՊԲԸ։ Ինֆորմացիոն հովանավորներ, Հայաստանի հանրային առաջին հեռուստաընկերություն, Հայաստանի երկրորդ հեռուստաընկերություն, Շանթ հեռուստաընկերություն, Երկիր Մեդիա հեռուստաընկերություն, Արմենակոպ հեռուստաընկերություն, Միր հեռուստաընկերություն, Շողակաթ հեռուստաընկերություն, Արցախի հեռուստաընկերություն, Ռուսկա ռադիո Երևան, Հայ FM ռադիոկայան, Ռադիո Վան, Ռադիո Հայ, Արձագանք ռադիոկայան, Երևան ամսագիր, Աֆիշա ամսագիր եւ Առիթ Կայք։ Thank you.
Տիկնակ եւ Պարոնայք, հարգելի հյուրեր, սիրով ուզում ենք ներկայացնել մեր պատվավոր հովանավորներին։ Առանց որոնց բարձր աջակցության էլ հնարավոր չէ լինի արդեն ավանդույթ դարձած մանկապատանական ֆիլմերի միջազգային կինոփառատոնը։ Եվ այսպես, փառատոնի կազմակերպիչ Հայաստանի Ռոլան Բեյգով հիմնադրամ։ Պետական աջակցություն, Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարություն, Երևանի քաղաքապետարան։ Գլխավոր հովանավոր, Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատ ՓԲԸ։ Գլխավոր գործընկերներ, Մոսկվա կինոթատրոն, Անտարես մեդիա հոլդինգ, Մոսկվայի տուն մշակութագործարարական կենտրոն։ Հովանավորներ, Valex Group, Մարիոտ Արմենիա հյուրանոցային համալիր, Թերմորոս Ար, iPost ՓԲԸ, Նուգա անգլական հագուստի խանութ սրա, որը եւ տրամադրել է մեր այսօրվա գեղեցիկ հագուստը։